Վենուս կահույքի եւ էլեկտրատեխնիկայի խանութ 077 581 777։ Ողջույն, այսօր մայիսի 3-ն է եւ հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր։ Այսօր արժե հանգիստ մնալ, նույնիսկ երբ ամեն ինչ շտապում է ձեր կյանքում։ Եթե համբերությամբ մոտենաք հարցերին, ամեն ինչ շատ լավ կստացվի։ Ցուլեր։ Օրը շատ լավ է անցնում, հատկապես եթե չեք շտապում։ Փոքր մի բանը կուրախացնի քեզ, ուշադիր եղիր, հաճելի անակնկալ է սպասվում։ Երկվորյակներ։ Քեզ հետ շատ մարդիկ կփորձեն կապ հաստատել, ընտրիր ում հետ ես ուզում խոսել, քո խոսքը կարող է մեծ ազդեցություն ունենալ։ Խեցգետիններ։ Զգացմունքներիդ վստահիր, մոտ մարդը կցանկանա օգնել քեզ, մի մերժիր, օրը հարմար է ընտանիքների ու մտերիմների հետ լինելու համար։ Առյուծներ։ Օրը հարմար է հանգիստ, միայնակ աշխատանք անելու համար։ Առանց մեծ աղմուկի կարող ես մի լավ բան անել, հավատա ուժերիդ, քեզ մոտ այսօր ամեն բան կստացվի։ Կույսեր։ Քո խորամանկությունը ու կազմակերպված լինելը այսօր կօգնեն ոչ միայն քեզ, այլ նաև ուրիշներին։ Մի մոռացիր, լռությունն էլ կարող է հզոր գործիք լինել։ Կշեռքներ։ Օրը կանցնի հաճելի, եթե ուշադրություն դարձնես մանրուքներին։ Կարող ես լավ նորություն ստանալ կամ պարզապես հաճելի զրույց ունենալ։ Կարիճներ։ Քո ինտուիցիան ճիշտ կուղղորդի քեզ, վստահիր ներսի զգացողությանդ։ Ոչ բոլորը կասեն այն, ինչ մտածում են, բայց դու կզգաս դա։ Աղեղնավորներ։ Ցանկություն ունես ինչ-որ բան փոխելու, ճիշտ ժամանակն է, եթե զգում ես, որ մի բան քեզ ետ է պահում, ժամանակն է առաջ շարժվելու։ Այծեղջյուրներ։ Դու աշխատասեր ես, բայց այսօր սիրտդ է խոսում։ Ուշադրություն դարձրու զգացմունքներիդ, դրանք քեզ կօգնեն ճիշտ որոշում կայացնել։ Ջրհոսներ։ Օրը լավ է ընկերների, զրույցների, նոր ծանոթությունների համար։ Մարդկանց հետ շփումը քեզ հաճույք կպատճառի։ Ձկներ։ Քո երազանքներն այսօր կարող են իրականության տեսք ստանալ, պարզապես պետք է համարձակ լինել ու գործել։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։